Այս դարերով եվրոպացիները եւ արևմուտքը խաբել են հայ ազգին, օրինակները կան, օրինակ Կիլիկիայի թագավորությունը, երբ որ սպասում էր օգնության Հռոմի պապուց եւ երբեք չեկավ, նրանք նույնիսկ փորձեցին եկեղեցական ծեսերը համադրել Հռոմի կաթոլիկ եկեղեցու հետ, որը շատ սխալ քայլ է, բայց նրանք հետո դա ուղեցին, որովհետև օգնություն չեկավ Հռոմի պապուց սպասված օգնությունը, եւ այսպիսի դրվագներ կան նաեւ Բյուզանդիայի հետ, երբ որ նույն բյուզանդական կայսրությունը ոչնչացնում է հայկական Բագրատունի թագավորությունը Անիում, եւ իհարկե 1600-ականներին, երբ որ հայ կաթողիկոսները իշմիածնից մեկնում են Ֆրանսիա, որպեսզի օգնություն խնդրեն Լյուդովիկոս 14-րդից, որն օգնի հայկական ապստամբությունը Օսմանյան կայսրության մեջ, բայց Ֆրանսիան այդ ժամանակ հայերին օգնել տեղը սատարում է Թուրքիային, որը պատերազմում էր Օսմանյան Թուրքիային, որը պատերազմում էր ընդդեմ Ավստրիայի, եւ շարունակ այլ եվրոպական ուժեր Հռոմի կաթոլիկ պապուց սկսած, որը հայ եկեղեցու հետ առնչություն չունի, միջև Պոլշա, որ ջուղայեցի կաթողիկոսը, որը փորձել է գնացել է Պոլշա, որպեսզի օգնություն խնդրի Պոլշայից, այնտեղ էլ ապարդյուն է եղել, սա Հակոբ ջուղայեցի կաթողիկոսն է եղել, եւ այսպիսի շատ դրվագներ կան, երբ հայոց ազգի ներկայացուցիչները փորձել են եվրոպացիներից օգնություն ստանալ, եւ դարերով չեն ստացել այս օգնությունը, եւ դարերով մակարելով էս Օսմանյան լծի տակ, վերջապես 1700-թվին, մեկ թվին, մի փոքր օգնություն են ստանում հայոց ազատագրական շարժումը, մի փոքր թափք է ստանում Ռուսաստանից Պետրոս առաջինի թագավորության ժամանակ։ Նույն բանը հիմա է կրկնվում, երբ որ Արցախը ենթարկվեց էթնիկ զտումների դիկտատոր Ալիևի կողմից, նույն Եվրոպան նավթի ու գազի խաթր ձայն ու ծպտուն չհանեց, նույն Ամերիկան, ոչ մի, որը ամբողջ օրը ուկրաինացիների համար ոռնոցները աշխարհն են բռնել, ինչ-որ դեմոկրատիայի լոզունգներ են տարածում, նույն Արցախում դիկտատոր Ալիևը հարձակվեց Արցախի վրա, դեմոկրատ Ամերիկան եւ ամբողջ Եվրոպան նույնիսկ մի հատ ձևական սանկցիա չկիրառեցին Ադրբեջանի դեմ, ընդհակառակ Ադրբեջանի հետ կնքեցին նավթի ու գազի պայմանագրեր։ Սա շարունակվելու է, հայ ազգին, Եվրոպան ու Ամերիկան չի օգնելու, այլ օգտագործելու է ընդդեմ Ռուսաստանի, որովհետև Հայաստանը Ռուսաստանի ստեղծած պրոտեկտորատ երկիրն է, եւ նրանք փորձելու են անջատեն Հայաստանին ու ոչնչացնեն, որովհետև Հայաստանը տեղ չունի թուրք-նատոյական տանդեմի պլանների մեջ։